Crystal Line, Hum of Jur, Padma Kanah Puriț. Ca să-ți vostri care-s mechi maile, linii, cuile, iehpaile, haile, maile.
եթե ոստի կարը թույլ է տալի, բոլոր ժողովրդից ինչ-որ մեկի հրահերի հարվածի կամ որպես զիբիլի վերաբերի, ուրեմն տվյալ մարդը նույն կերպ հայտնվելու է գետին, Աստծու կողմից, Աստծու կողմից, ես չեմ ասում ժողովրդից, ասում Աստծու կողմից, դեր, ազատ խոսքի իրավունքա, ես ունեմ այդ իրավունքը. Ոստիկոն է փալաս, ուզում է հայ ազգը սարքի, դե բոլորը ինքնաս են մարդիկը, որ ես պայքարում է հանուն Արցախի, ու հանուն լավ երկրի, հանուն մեր երեխաների, եթե մի ոստիկա ունի երեխա, սա այս ամեջը մենք անում ենք ձեր բոլորին տարիքների համար, եթե մի ոստիկա կցանկանա բեման ենթարկել, բացում եմ ջահրս ու թևերս. Մահապարտը, թե դիկերում, թե դուրկիտեմ, թե դիկոլիտեմ, կտկտեմ այն մարդոր, ով իմ ընտանիքը իմ գերեզմանը հետ ուզելա պղծել։ Ես տոնուսակոս չեմ այմ, ես ասում եմ հումքերի, ես շեշտում եմ այն անձը, ով ուզել այն իմ երկիրը պղծել, իմ հայ ազգը պղծել, ես անձը մահապարտը ընտանիքով հանես կպղծել։ Ես որ սպարում եմ ոստիկաններին, ոչ խոչը դոտմ նրանց աշխատանքին, ոչ է իրավունքը մինձ վերապահում։ Ես այստեղ մի մարդ եմ, պատերազմի մասնակից, կամավորական, ով պայքարել է իր ընտանիքի գերեզմանների համար։ Ստեղ բոլոր մարդիկ ինքնասեր մարդիկ են, ովքեր իրենց գերեզմանը չեցական պղծել, ով մեր թշնամիները, մեր թշնամին, գլխավոր թշնամին, մեր փիլասոս հողի գել վարչապետը իր ազգակազմով է։ Ապրես, ապրես, ապրես։ Ай, давай, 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 давай